Բարեարարոտ, շատ սիրելի հեռուստադիտողներ, մենք հիմա բիզնես ոլորտից տեղափոխվենք երաժշտություն, դա է ամենամեծ երևի հոգու բավարարումը, երբեմն որ ունենում ենք։ Ժողովրդական երաժշտության եւ բարի ազգային կենտրոնը ներկայացնում է Հայաստանի ակունք պետական ազգագրական համույթի նոր համերգային ծրագիրը հայկական էթնոգրաֆիա խորագրով։ Վաղ Արնո Բաբաջանյան համերգասրահում հնարավորություն ունենք բացահայտելու հայոց ազգագրությունը, հոգևոր մշակութային արժեքները, կենցաղային սովորույթները, այն ինչ որ մեր կյանքում եղել եւ փոխանցվել մեզ։ Սպասող համերգային երեկոյի մասին կպատմեն մեր հյուրերը, սիրով ներկայացնենք նրանց։ Տաղավարում են Հայաստանի ակունք ազգագրական համույթի մեր ներկայացուհիներ Աննա Թովմասյանը եւ Շուշանիկ Շողունցը։ Բարի առավոտ, շատ ուրախ ենք։ Ձեր իհարկե շապիկները մենք նկատել ենք, թույլ տվեք կիսվենք հեռուստադիտողների հետ, այդտեղից ակունք իմաստնության արդեն իսկ պարզ է։ Երևի թե հայկական արտադրության է։ Ողջունում ենք, որ ակունքը բարեզբուն իմաստով։ Խնդրում եմ մեզ ասեք, ինչ է սպասելու ակունք ազգագրական համույթի համերգի ժամանակ, ձեր գործունեության իհարկե կանդրադառնանք։ Բազմաթիվ երգեր տարբեր ժանրերից, ինչպես ակունքը այս տարիների ընթացքում արել է, ներկայացնելու ենք հայ ժողովրդի ամբողջ այդ պատմությունը սկսվելու աշխատանքային երգերով, ինչպես հայ ժողովրդի կյանքն է սկսվել, հայ գեղչուկի կյանքը, առավոտ լուսադեմին զարթնել են, գնացել են գութանը վարելու եւ այդպես իրենց օրը սկսվել է, համերգը հենց այդ նախաբանով էլ սկսվել է։ Ժամանակակից գեղչուկների կյանքն է առավոտյան արդյոք գալիս է երթերի։ Խնդրում եմ մեզ ասացեք, արդյոք երիտասարդները հետաքրքրվում են այսպես ժամանակակից երիտասարդներ, հետաքրքրվում մեր ակունքներով, այդ բեմադրություններով եւ երաժշտությամբ այն ինչ որ դուք անում եք։ Անշուշտ, միանշանակ հետաքրքրվում են, դա ակնհայտ է նաև նրանից, որ դպրոցներում արդեն բավականին երկար տարիներ է կա ազգային երկուպար առարկա, ոչ բոլոր դպրոցներում են, բայց կան դպրոցներ, եւ այո, երեխաները երիտասարդությունը շատ մեծ ոգևորությամբ լսում է, սովորում է եւ փորձում է իր կյանքում էլ դա կիրառել։ Այո, շատ հետաքրքրված են, ինչպես նաև Գութան փառատոնը կարող ենք ասել կփաստի այդ մասին, ամեն ամսվա վերջին ուրբաթը, որ ապարում են ամբողջ երիտասարդությունը, այնտեղ չեք տեսնի ավելի տարիքով մարդիկ, բոլոր երիտասարդներ են եւ բոլորը մեծ սիրով Ինչ լավ է, որ դա երիտասարդացած է, վերջո նրանք այսպես փոխանցողն են սերնդեսերունդ։ Մենք ինչ միֆեր եւ առասպելներ ունենք, հա, հենց մեր ակունքային ինչ որ մեզ հետ եղել է, հա, բեմադրությունների ժամանակ, ինչպիսին ենք եղել մենք։ Որպես այդպիսին պիտի ասեմ, որ ակունքը բեմադրություններ չունի, որտեղ ակունքը գյուղական այդ մթնոլորտից գալիս է բեմ, ասենք հա երկրորդային արդեն ներկայանում է երկրորդային տեսքով եւ ակունքում երբևէ չեն եղել բեմադրություններ, քանի որ բուն փորձում ենք պահել հենց այն ամենը, ինչ որ արել է ժողովուրդը։ Իսկ բեմադրությունը դա կնշանակի արդեն ավելի մի քայլ ուրիշ կողմ, որը ակունքի պրոֆիլին չի համապատասխանում եւ ակունքը երբեք չի արել եւ չի էլ անելու։ Եթե մարդիկ կան կարծում են, որ կարող են մեր խմբում ինչ-որ բաներ բեմադրել, դա չի ստացվի։ Մի բացառեք։ Ոնց է երբեք մի հատ ինչ գիտեք, 10 տարի հետո մի բեմադրիչ հանդիպի, լավ առաջարկություն արի, այո։ Փոխվում է, պետք է ժամանակին համընթաց քայլել ամեն դեպքում։ Ինչու հենց հայկական էթնոգրաֆիա։ Որովհետև մենք հենց ամբողջ կյանքում դա ենք ներկայացրել, ակունքը 50 տարի է ներկայացնում է հայկական էթնոգրաֆիա։ Իսկ ինչ ծրագիր եք պատրաստել։ Արդեն խոսեցինք ծրագրի մասին, բազմաժանր է, կառուցային ժանրերից, աշխատանքային ժանրերից սկսած, մինչև սիրո քնարական, կատակային երգեր, ռազմական երգեր։ Իսկ ինչու եք դուք միշտ պատասխանում հարցերի։ Շուշանա ինձ ասել է դուք կխոսես շատ։ Սուսան, դուք մեզ լսում եք, ալո, ուղիղ եթերում եք։ Սուսան, պատմեք նախ դուք ինչքան ժամանակ է որ ակունք եք եկել։ Արդեն 5 տարի է ինչ ակունքում եմ։ Դուք հնեաբնակ եք։ Այնքան էլ ոչ։ Այնքան էլ, բայց ինձանից սովորելի։ Լավ, եկող տարի կլինի 20 տարի։ Օհ, դա Ես ընդամենը 5 տարի է ինչ ակունքում եմ։ Ինչ պետք է անես, որ հայտնվես ակունքում, ունենաս լավ ձայնային տվյալներ, երևի թե, հետո։ Զգաս, այ մեզ ասեք, որն է այն էմոցիան։ Զգաս ազգային երգն ու երաժշտությունը։ Դուք որտեղ եք սովորել եւ ավարտել։ Ես Երևանի պետական կոնսերվատորիայի դասական վոկալ բաժինն եմ ավարտել, բայց երբևիցե չեմ պատկերացրել, որ
ազգագրությունը կձգի։ Երբ հասկացաք, որ ազգային երաժշտությունն է ձեզ ձգում, թերևս այն ժամանակ երիտասարդ եք եղել, նրանց ձգում է պոպ էստրադան, որը շատ նորմալ է։ Ձեզ զգում ենք, ձեզ ակունք եւ ազգագրություն։ Միշտ, այ ճիշտ, միշտ երգել եմ կոմիտաս, դասական երաժշտությամբ եմ զբաղվել։ Պատահական ստացվեց, որ ակունքում հայտնվեցի։ Ինչպես ստացվեց։ Ուրիշ տեղ մրցույթի էի։ Շփոթվել ուրիշ մրցույթի եք գնաց։ Բարեբախտաբար մրցույթը չեմ ասում։ Համարյա նույնն է։ Եվ բան ակունքում մրցույթ է հայտարարված լինում, մասնակցում եմ, կոմիտաս եմ երգում, հավանում են ու տենց մի քանի օր հետո զանգում, ասում են դուք ընդունվել։ Դուք հիմա բացառիկ հնարավորություն եք մեզ համար կոմիտաս երգելու, ամեն օր չի, որ ձեզ կհյուրընկալենք ու ձեր չքնաղ ձայնով կլսենք կոմիտասի կատարումներից որևէ մեկը, հետո էստաֆետը կհանձնենք հնեաբնակին, որ թե 20 տարի է, բայց չի համարում իրեն այդպես։ Դե լավ, սենց երևի Ինչպես եք մրցույթներին անակնկալ մասնակցել, ճիշտ է այդ։ Հենց ճիշտ ասած, այս երգով էլ հենց ընդունվել եմ, որ պետք է երգեմ, Ալագիաս խնկիծար։ Ասեցին ինչ ես պատրաստել։ Միանգամից Ալագիաս խնկիծար։ Դե լավ, երգեմ։ Ընտրե։ Ալագիաս արնամպելա մայլելելե բայլելելե աղբերնիր ձինթամբելա իմ մայրիկ ջան մեր դրանը խնկիծար գյուլում ջան, ձեր դրանը խնկիծար գյուլում ջան, խնկենինա բերել բար գյուլում ջան, իմ խորոտիկ պաստիկյար գյուլում ջան։ Մենք լրիվ հասկանում ենք ոնց եք անցել այդ մրցույթը։ Խնդրում ասեք, նաև այս օրերին շատ են այս գյուլում ջան կոմիտասի ստեղծագործությունները, մյուս ազգային երաժշտությունը վերցնում, ռեմիքսներ անում, ժամանակակից մատուցում, դուք ակունքն իմաստության այս դեպքում ոնց եք վերաբերում այդ ռեմիքսներին եւ արդյոք երբևէ կդիմեք դրան։ Ակունքի շրջանակում չեմ կարծում, որ կդիմենք, քանի որ մեր գեղարվեստական ղեկավարը կոմիտասագետ Արթուր Շահնազարյանն է եւ շատ ողջուններ պարոն Շահնազարյան, որը մեծագույն ներդրում ունի կոմիտասագիտության եւ իմանալով իր սկզբունքները միանշանակ ակունքում չի լինի դա եւ դա գալիս է դեռ Մարո Մուրադյանի ժամանակներից, ով խումբը հիմնել է Հայրիկ Մուրադյանի դուստրը, ակունքի մոտեցումն այլ է, բայց չի բացառվում, որ եթե անհատ գործունեություն սկսենք, հնարավոր է նաև, որ մենք անենք, բայց ակունքի շրջանակում չեմ կարծում, որ դա կլինի։ Հետաքրքիր է այս համերգի շրջանակում, որը պետք է լինի, արդեն տոմսերը սպառվել են, ինչպես է լինում, եթե անկեղծ խոսենք, արագ է սպառվում, չգիտեմ, քիչ գովազդային արշավներ պետք է լինեն։ Տոմսերը արագ են սպառվում, իհարկե մենք դրանով չենք զբաղվում, համապատասխան աշխատողներ կան եւ զբաղվում են, բայց մենք մեր համերգներն ասում են լեփլեցուն դահլիճներում, մենք համերգի օրը հասկանում ենք, որ լրիվ սպառված են տոմսերը։ Եկեք պարզենք, կոմիտաս եք երգելու այդ օրը։ Չլսված կոմիտաս։ Չլսված։ Չլսված, այո, քիչ է կատարվում։ Դե ամբողջ աշխատանքային երգերի գրեթե 80%-ը հենց համերգի բացումը կոմիտասյան երգերի շարքով է սկսվում եւ առհասարակ ակունքում իշխում են կոմիտասյան երգերը, որտեվ 16 թվականից հետո, երբ Արթուր Շահնազարյանը եղավ խմբի գեղարվեստական ղեկավարը, կոմիտասի չերգված երգերի մեծ մասը բերեց եւ այդպես մեզ սովորացրեց, ինչով ավելացավ ակունքի ամբողջ ծրագիրը։ Իսկ բացի կոմիտասից ուրիշ ինչ վերաբերվում է գեղչկական շերտին, ասեմ, որ ակունքը առաջին խումբն է եղել առհասարակ Հայաստանի Հանրապետությունում, դեռ Սովետ Միության ժամանակ, պաշտոնապես 1974 թվին առաջին ազգագրական խումբն է եղել, որ կայացել է հանրապետությունում, հետո նոր արդեն բացվել են խմբեր։ Այդ առումով ակունքը հանդիսանում է որպես դպրոց, որտեղ մինչ այդ չկար։ Իսկ Հայրիկ Մուրադյանի պաշարն այնքան մեծ էր, որ հնարավոր չէր անտարբեր անցնել։ Այդ պաշարը ակունքում զարգացավ, իհարկե այնտեղ կային շատ բան իմաց մարդիկ, ովքեր հավաքվել են լեզվի ինստիտուտից, սկսել են, բոլորը իրենց հետ իրենց, այսպես ասած, մամիկ պապիկների երգն են բերել եւ ակունքը այդ իմաստով կայացել է, այո։ Հետաքրքիր է ակունքի ծաղկման տարիները դուք որն եք համարում։
Այն տարիները, որ իսկապես զգացիք, որ խումբը կայանում է, այս մեր օրերում փայլում է, չգիտեմ, sense ոգևորվածությունը եւ խմբի ներսում եւ հանդիսատեսի մոտ, որն է եղել։ Ես կարծում եմ, ես այդ տարիներին բնականաբար չեմ եղել, բայց ես կարծում եմ, որ դա 80-ից 79-ից 87-88 թվականներն են եղել, չնայած 87-ին երջանկահիշատակ Մարո Մուրադյանը ցավոք սրտի մահացել է, բայց ակունքը իր փայլուն տարիներն այդ ժամանակ է ունեցել, իր զարթոնքը, իր ծաղկունքը ի վերջո այդ ժամանակ է պետական խումբ դարել եւ բազմաթիվ ձայնագրություններ ու տեսագրություններ այդ ժամանակահատվածում են եղել ռադիոյի ոսկե ֆոնդի եւ Հայաստանի Դուք կատարում եք չերկված կոմիտաս, շատ կարևոր է դրա պոպուլիզացման ճանապարհը, ինչպես դարձնել դրանք պոպուլյար։ Օրինակ ոնց է մեր դրանը խնկիծար, մենք երգում ենք Հով արեք սարեր, մենք դա միանգամից երգում ենք։ Շատ կարևոր է, որ այդ չերկված երգերն էլ մտնեն ժողովրդի լեզվամտածողության մեջ, հնչյունաբանության մեջ։ Դրա համար չեն նախատեսում տեսահոլովակներ կամ գրանցվեք TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, որ պոպուլյար բոլոր տեղերում գրանցված ենք, բոլոր տեղերում կան, բոլոր տեղերում հնչում է Արթուր Շահնազարյանի ղեկավարման օրոք հացի արարման ամբողջ շարքը ձայնագրվեց, տեսանկարահանվեց եւ դա արդեն տեղադրված է YouTube-ում մեծ արդեն այլ խմբերը վերցնում երգում են ինչի համար մենք ուրախ ենք վերցնում են երեխաներին են սորացնում դա կնշանակի որ մենք մեր գործը լավ կատարել ենք եւ գնում ենք առաջ Շնորհակալություն ես համար հաճելի կատարում եկեք ձեր կատարումով էլ ամփոփենք մեր այսօրվա եթերը ամփոփենք դուք որպես երգենք հույնարգիզները հա երգենք մենք երկուսով կերգենք սկզբում ես հետո Շուշանը լավ Hoy, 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 Nargis, toy, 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 Nargis, Choli kırı gergen biz, aboda de garke gziz, vana tucrin mi de gziz, yaskı çapi mor naziz, Hoy, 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 Nargis, toy, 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 Nargis. Hoy, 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 Nargis, çoli kırın gergen biz, aman marek erkeksiz, bana tucrin mi teksiz, yaz Kăceapi mor nazis, Yas kăceapi mor nazis, Hoi, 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 Nargis, Toi, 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 Nargis. Թող նամքից։ Չէ, հոյ թոյ, բացակայությունները իդեպ հարսանեկան երգ է։ Շատ շնորհակալություն, օքեյ, չեն ամուսնացել Այո, մեր օրությունն ենք բերել տաղավար։ Ձեզ բարի բախտ։ Շնորհակալություն, ձեզ էլ բոլորիս, որ այսքան դրական տրամադրվածություն ունեք։ Ձեզ այս օրվա պես արևոտ օր ենք ցանկանում։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն եւ հիմա մեր եթերում կլինի էլի կարճատև դաթար, հետո շարունակենք։